Բոլոր պատգամավորները հնարավորություն ունեն ծանոթանալու, բայց այն բանի բերումով, որ զեկույցը պարունակում է նաև գաղտնի տեղեկություններ, դրանք լիագումար նիստում, մեր լիագումար նիստի տրամաբանությունն էլ էր անհնար մեծ հաշվով, բայց դահլիճում ներկայացնելու հնարավորությունը սահմանափակ է։ Բայց ինչպես դուք, այնպես էլ բոլոր դահլիճում ներկա պատգամավորները, ովքեր ունեն գաղտնիության թույլատվություն, կարող են մոտենալ եւ ծանոթանալ, եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հարցի համար։ Ես կոչ եմ անում այդ զեկույցի մասին, 44-օրյա պատերազմի մասին շատ խոսացող պատգամավորներին, ընդդիմադիր պատգամավորներին գոնե ծանոթանալ։ Բացի ձեզանից եւ եւս մեկ հոգու, որևիցե մեկը չի ծանոթացել։ Դուք, դե ասում եմ, մի հոգի, երկու հոգի է ծանոթացել։ Դուք գալիս եք ստեղ, մեզ քննադատում եք, հարցազրույցներ եք տալիս, հարցազրույցներ եք տալիս, դրա մասին հարցեր եք տալիս, բայց չեք գնում ծանոթանալու։ Միևնույն ժամանակ ասում եք, եկեք դահլիճում։ Մի քիչ կարծում եմ տրամաբանական չէ։